Իրանը լայնածավալ զորավարժություններ է սկսել։ Նպատակը հնարավոր սպառնալիքը զսպելու ներուժի ամրապնդումն է։ Սպահանի նահանգում անցկացվող զորախաղերը կտևեն 2 օր։ Միացյալ Նահանգներն օթային գրոհ է իրականացրել Սիրիայում, Պենտագոնից հայտնում են, որ F-16-2 կործանիչ հարվածել է Սիրիայի արևելքում Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ու իրանական աջակցությունը վայելող խմբավորումների զինապահեստներին։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը պնդել է, որ այս հարվածները կապ չունեն Իսրայել-Համաս պատերազմի հետ, ավելացրել, թե սա Վաշինգտոնի պատասխանն է Սիրիայում ու Իրաքում ամերիկյան ռազմաբազաների վրա հարձակումների համար։ Պաղեստինցի զինյալները Գազայի հատվածից հրետակոծել են Թել Ավիվը, թիրախում է հայտնվել բնակելի շենք կամ վիրավորներ։ Իսրայելն էլ շարունակում է հարվածել Գազային։ Պաղեստինյան անկլավում զոհերի թիվն անցել է 7300-ը, 41%-ը առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով երեխաներ են։ Լարված է նաև Իսրայել-Լիբանան սահմանին։ Հզբոլահը հակատանկային կառավարվող հրթիռներ է արձակել իսրայելական դիրքերի ուղղությամբ, Իսրայելն էլ պատասխանել է հրետանիով։ Իսրայել-Համաս պատերազմի 21-րդ օրը հրթիռային հարձակման է ենթարկվել Եգիպտոսը։ Հրթիռն ընկել է Իսրայելին սահմանակից Թաբա առողջարանային քաղաքի բուժհաստատություններից մեկի վրա, կամ 6 վիրավոր։ Սա ըստ եգիպտական լրատվամիջոցների։ Իսրայելի պաշտպանության բանակի խոսնակը պնդել է, որ հարվածը եղել է անօթաչու սարքով ու հասցվել է կարմիր ծովի տարածաշրջանից, ակնարկելով, որ պատասխանատուն Եմենում գործող Հութի շարժումն է։ Եգիպտոսի կառավարության անանուն աղբյուրը հայտնել է, որ պատասխանատուներին պարզելուց հետո կպատասխանեն։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։